Այսօր այս վիդեոյում ցույց կտամ, թե ինչպես կարողանում եք աշխատել YouTube-ի միջոցով, ով դեռ բաժանորդագրված չի մալիքում, ապա անպայման բաժանորդագրվեք, որ բաշխտոնեք նոր վիդեոներ եւ նաեւ բաժանորդագրվեք իմ երկրորդ ալիքին, Topperman, որի լինքը նույնպես կթողնեմ նկարագրությունների բաժնում, անպայման բաժանորդագրվեք, այնտեղ էլի լինում են վիդեոներ կապված գումար աշխատելու հետ։ Ժողովուրդ ջան, ցույց եմ տալիս այս կայքը, ավիսո, ռեգիստրացիա լինքը կթողնեմ վիդեոյի ներքևի հատվածում, ում հետաքրքիր կլինի, մտեք, գրանցվեք եւ սկսեք գումար աշխատել առանց ներդրումի։ Ինչպես են գումար աշխատելու YouTube-ի միջոցով, նախքան դրան անցնելը պետք է դուք ստեղ ռեգիստրացիա լինեք, ռեգիստրացիան անում եք, եթե ինչ-որ խնդիրներ կառաջանան ռեգիստրացիայի հետ, ապա անպայման գրում եք իմ Instagram-յան էջին, ուղղակի չեմ ցույց տալիս այդ պրոցեսը, որովհետեւ շատ հեշտ է ռեգիստրացիա անելը։ Ռեգիստրացիայից հետո ես ձեզ առաջարկում եմ անցնել ստեղ Նաստրոյկի, լիշնի կաբինետը բացում եք, անցնում եք Նաստրոյկի եւ այստեղ բացում եք սոցիալնի սեթի։ Եվ այստեղ կա YouTube եւ Contact եւ ստեղ պետք է ձեր մոտ գլինի Privyazet, սխմեք Privyazet եւ ձեր YouTube-յան Gmail-ով, այսինքն ինքը կկպցնի Skype-ին եւ արդեն դուք հնարավորություն կստանաք աշխատել գումար YouTube-ի միջոցով։ Եթե արդեն կպցրել եք, ապա մտնում ենք այս Zarabot-ի բաժինը եւ սխմենք YouTube։ Սխմենք YouTube, ժողովուրդ ջան, եւ ստեղ կա 3 տեսակի այսպես կատեգորիաներ, առաջինը այս վիդեոներն եք նայում, որի դիմաց ստանում եք գումարներ, բայց ամենահեշտը եւ արագը դա պատписаցանա կանալ, այսինքն պատписка եք լինում ինչ որ կանալի եւ դրա դիմաց, ու ինչ որ ալիքի, հա, եւ դրա դիմաց ստանում եք 0.2 ռուբլի համարյա։ Եվ կա ստեղ լայքեր դնել, դա էլ է շատ հեշտ ու էլի բավականին նորմալ գումար է տալիս ընդամենը մի քանի վարկյանա ընթացքում։ Եկեք փորձենք ցույց տամ օրինակը։ Օրինակի համար էս Firstman, պատписаցանա կանալ գրածա, սխմենք վրեն, այստեղ բացվում է, սխմենք Приступить к выполнению, մեզ փոխանցում այստեղ դաշմից նա կնոպկա YouTube եւ подпишитесь нажав на синий текст подписаться. Подождите 30 секунд и вернитесь на Aviso. Այսինքն սխմենք ստեղ подписаться, այսինքն այս YouTube-ի վրա եւ 30 վայրկյան ստեղ վերևը գնում է, կարող եք տեսնել 15 13 12, հեսա այսքան գնում է եւ հետ ենք վերադառնում ու ստանում ենք այդ 20 կոպեկա։ Ու այդպես շարունակ կարող եք գումար աշխատել այս կայքի միջոցով, հետ ենք վերադառնում, սխմենք Privyazet եւ կարող եք տեսնել գումարը հեսա կանաչով մտնում է այս ասնավնոյ բալանսի վրա։ Եվ ասնավնոյ բալանսից հավաքած գումարը կարող եք կանխիկացնել Yandex Ting-ի վրա, Kiwi-ի վրա, Payeer-ի վրա, Visa Mastercard, Perfect Money, WebMoney, նու շատ տարբեր ձևեր կա։ Գումարը կանխիկացնելու Payeer-ը սկսում է 3 ռուբլուց, Kiwi-ն չգիտեմ, որովհետև ես չեմ օգտագործել, այստեղ Kiwi-ն, Yandex Ting-ին նույնպես չգիտեմ, Visa Mastercard-ը կարող եք դասնել 100 ռուբլուց է սկսում։ Ես այստեղից կանխիկացրել եմ գումար, հանգիստ կարող եք աշխատել, կանխիկացնել, այստեղ եկեք կես ցույց տամ իմ ստատիստիկան, երևի չէ, այստեղ չի։ Ուզում եմ ցույց տալ ինչքան եմ ես գումար հանել, պետք է որ միտեղ ցույց տա դա Nastroyk.com, թե ինչ անունի, հա, ստատիստիկա երևի մտնենք, հա, այստեղ ես այստեղ աշխատել եմ արդեն 193 ռուբլի եւ կանխիկացրել եմ 160 ռուբլի։ Historia VIP-ը եթե մտնենք, կարող եք տեսնել, որ օրինակ ամսի 8-ին, այս ամսվա 8-ին ես անել եմ 15 ռուբլի։ Ու եւ այլն եւ այլն։ Եվ ժողովուրդ ջան, այտենց շատ հեշտ ձև է գումար աշխատելու, նաև կնայեք, կարող եք նայել այս վիդեոները, 10 վայրկյան, 20 վայրկյան, պատписքեքը շատ են, անում եք ու ամեն մեկի փոխարեն ստանում եք 0.2 ռուբլի։ Նաև լայքերն եք դնում, էլի հեշտ է ու շատ արագ կարող եք հավաքել գումար։ Սենց հետաքրքիր ձև, դրեք լայքեր, սպասեք նոր վիդեոների, բաժանորդագրվեք իմ ալիքին, նաև միացեք մեր Telegram-յան ալիքին եւ մեր chat-ին, բոլոր լինքերը կթողնեմ վիդեոյի ներքևի հատվածում։ Շնորհակալություն վիդեոյի դիտման համար, միշտ նոր հանդիպում։